Mali Luz, մենք շարունակում ենք մեր խոսակցությունը տարբեր կապվածությունների մասին, որոնց իրով մարդկանցից փող են տանում, լուրջ փողեր են տանում, ով չնայել առաջինը խոսում էինք կեղծ ներդրումային կայքերի մասին, ռումը տակը տնում եմ, վերևը ստեղ տնում եմ, այն կողմը։ Այսօր խոսենք այդպես կոչված ինչ-որ տենց տարօրինակ աշխատանքի առաջարկների մասին։ Այս պահին դրանք ահռելի շատ են։ Հիմնականում տեղադրվում են Facebook-ով, Instagram-ով գովազդներ ու Telegram-ով մարդկանց գրում են։ Տարբեր ձևեր են լինում։ Լինում է, որ կայքա, լինում է, որ Telegram-ում բոտ է։ Իմաստը այն է, որ ասում են, օրինակ, եկեք մեզ մոտ, ուրեմն վիդեոներ դիտեք, ամեն վիդեո դիտելու համար դուք կստանաք ենթադրենք 1000 դրամ։ Հիմա մարդ ասում է, ո ինչ լավ է, այդպես առանձնապես ոչ չարչարվելու եմ, ըլկարվա մի հատ էլ հետ արքի վիդեոներ ելնեն, գնայեմ ու փող կվաստակեմ, ուրեմն այդ ամեն ինչը գրանցվում են ու ստեղ սկսվում է ինոն, որովհետև տարբեր ձևերով է լինում։ Մեկ ասում են, որ ես իմ փողը անելու համար պետք է ինչ-որ դեպոզիտ դնեք։ Մեկ ասում են, որ եթե ուզում եք ավելի շատ վաստակել, ուրեմն դուք ներդրում անեք։ Էլի տանում են ինչ-որ բանի, որ ներդրում անես։ Մարդ ոնց որ թվում է, թե գործ է անում, բայց հակառակը իրան սկսում են ենց այն, որ ինքը փող վճարի։ Այդ առնոտ բանը համաձայնեք, արդեն մարդ պետք է ստեղ զարմանա, որ իրան կանչել են աշխատանքի, բայց փոխանակ իրան վճարեն, ինքնա վճարեն։ Չնայած ինչ որ վճարներ սկզբից լինում են, բայց հետո սկսում են մարդուց անընդհատ ինչ որ փող վերցնել, այս անելու են, անելու համար իր այդ բաները աճում են կայքի վրա կամ բոտում, ինքը տեսնում է թույն փողեր ունի, ինչ որ փողեր կարողանում է հանել, բայց վերջը, ինչպես հասկանում եք, այդ փողերը անհետանում են։ Մեկ-մեկ սրանք տենց ուղակի կորում են, մեկ-մեկ սկսում են հլի իրանք հարցակվել, ինչ որ ասել, որ դու եսիմ, մենք քեզ բան էինք տվել ստորագրելու, այն որ սենց եկա տեքստեր են գիրեք, որ մարդիկ տալիս են, որ համաձայնեն, բայց չեն կարդում։ Ու այդ գրածա, որ դու այնտեղ պետք է օրը եսիմ 5 վիդեոից ոչ ավել նայես, իսկ դու նայել ես 6-րդը, կամ դու այս ինչ վիդեոն պետք է չնայեր, նայել ես, ասենց բաներ, որում այնտեղ կարողա նույնիսկ սպառան, ասեն, որ դուք այդ պայմանագիր, որ խախտել եք, մենք հիմա ոստիկանություն ենք դիմում, բան եւ այլն, այսինքն մարդկանց ահաբեկում են, հենց են անում, որ մարդ մտածի, որ ինքն է մեղավորը։ Ու այդ բնականաբար են իր կողմից ներդրված փողերով, այս սրանք կորում են մարդու մոտ տպավորություն թողնելով, որ հեսա հետևից ոստիկանություն է գալու, ինքն է ամեն ինչի մեղավորը։ Մեկ-մեկ շատ մազալու բաներ են անում, տես մի հատ կար եվրո, եսիմ ինչ մի անցյալ տարի էր դեռ դրանք, այն առաջիններից էին, որ մտան հայկական շուկա, ակնհայտ ժուլիկներ էին, ուրիշ կազմակերպության անունով էին ներկայանում, մարդկանց նախ վրեքները, բացի նրանից, որ փող էին վրեքներից վերցնում, նաև ծրագիր էին տալիս քաշել, որը վիրուս էր, փաստացի։ Ու երբ որ մոտս գրեցի դրա մասին, էլ չասեմ, թե ինչքան մարդինց պիս-պիս բարեր գրեց, որտև ես իրենց երեխեքի հացին վայիս է ելնում, իրենց թվում էր, որ սենց լավ գործի են ընկել, ու մենակ ես եմ դեմները խոչընդոտը, բայց ես կազմակերպողներն էլ լավ բան դուրս եկան, շուստրի ժուլիկներ, վերցին գրեցին, որ մենք փակվում ենք, ձեր փողերով փախան, որովհետև ես իմ բանով, իբր ես իրանց առաջարկել եմ ինձ փող տան, որ ես իրանց մասին լավ բաներ գրեմ, հետո որ իրանք ինձ փող չեն տվել, համար ես իրանց մասին վատ բաներ եմ գրում, հետո ես ինչ-որ ոստիկանություն եմ դիմել, ու իրանք խեղճերը ուրեմն ստիպված են գնալ։ Այս սենց բաներ են անում, բայց մեծ մասը իհարկե այնպես չի, որ ինչ-որ շատ մեծ բանը խորանում են, ուղղակի մարդկանցից հավաքում ու թռնում են, ու իհարկե էլի այս դեպքում հաճախ հայտնվում են երկրորդ սերիան, որ ինչ որ մեկը կապնում, ասում է իմացել եմ քեզ սրանք գցել են, մենք քեզ կարող ենք օգնել փողը վերադարձնել, ու էլի մարդուց մի փունջ
Ուրեմն դրամներ կամ դոլարներ հավաքում ու թռնում են, ուրեմն նույն մարդիկ են գրող, ինչպես հասկացաք։ Հենց որ այս էլ ձեզ երկրորդ սերիան, երրորդը կխոսանք տարբեր կրիպտո, ուրեմն ոլորտում նման գործողությունների հետ կապված առաջ